Իմանումս Մանուկ է, Աղազարյան, 38 տարի է կոշկակարություն եմ անում։ Ես հարգային իմ վճարումներս անում եմ, վճարում եմ ամեն ամիս 6500 դրամ հարգայինին, և իրենց տալիս են ձի արդոնակիր, որ ես աշխատեմ սելով։ Բերութից Հայաստան եկած Մանուկ Աղազարյանը 2 տարի է Երևանի կենտրոնում կոշիկ են օրոքում։ Ես մեզ սիրում եմ, որ կոշիկները մաքուր հանցնեմ։ Ասում է, օրկա գործերը լավ են, օրկա ընդհանրապես մուրճի թխթխկոցը դուրս չի գալիս արհեստանոց կրպակից։ Ցույց տալով արտոնագիրը, վստահեցնում է, մաքուր է աշխատում, վճարում է հատկերը, ամսական ամենաշատը 60,000 դրամ եկամուտ ստանում։ Երբեմն գլինի, որ բաբշե գործ չի գա, երբեմն գլինի, որ գործ գա, մեկ օրը միս տղը փագում է, կամ մի շաբատին տեղը փագում է, ամեն օր վահացի համար են աշխատում, այս գործի մեջ միլիոնադեր մեկը չի լինի։ Փորձառու կոշկակարը լսել է խորհրդարանում այժմ շրջանառվող նախագծի մասին, որն ամենայն հավանականությամբ առաջիկա օրերին կդրվի քվեարկության։ Փաստաթուղթը առաջարկում է փոխել արտոնագրային հարկման մեխանիզմը և սահմանել նաև տեղական հարկ, որը կհավաքեն համայնքները։ Կոշկակար Մանուկը արդեն մտահոգված է, օրենքը թերևս չէին փոփոխի, եթե ավելի շատ հարկեր գանձելու նպատակ չհետապնդեին։ Եվ այդիկա գստիբե, որ մեր հայ կոշկակարները սա փախեն ուստեն գնան Ռուսաստան, կամ գնան ուրիշ երկիներ, որտեղ արդեն իսկ հազիվ, ինչպես կասեմ, մեր լեզուով յոլա են գնում, մեր ընտանիքներն ենք պահում, եթե հարկերը ավելացնեն, ինչպես ապրենք ստեղը, նոնեմ մենք ստիպված թողենք գնանք, ստիպված, ինչպես որ ստիպված թողեցին գնացին Հունաստանը, ստիպված թողեցի գնացի Բեյրութը, նորենք ստիպված գտողենք գնամ Հայաստանը։ Ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը, ով դեմ է արտահայտվել այս օրինագծին, երբ այն վերջերս քննարկվում էր տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, վստահեցնում է, նախագիծը ոչ միայն ֆինանսական խնդիրներ կառաջացնի, այլև կավելացնի պետության անհարկի միջամտությունն ու ավելորդ վերահսկողությունը։ Ավելորդ բեռա, դա էլ է բյուրոկրատական շփումները, քաշքշուկները բեռա, և հենց իրենք էլ որոշելու են, թե ինչքանն է, ասենք այդ բեռը, այդ արտոնագրային վճարը, կարող մի համայնքում չէ, որ տարբեր են, չէ, զոնաներ կան, գոտիներ կան, հիմա եթե դու համայնքին ես պատվիրակում, ինքը իրավականին պետք է որոշի, ես չեմ կարծում, թե հենց որ ես օրենքի փոփոխությունը անենք, այդ կոշկակարները, կրկնուսույցները եւ այլն սկսելու են ինքնահայտարարել, ի հայտ գալ, ասել, այ ես պարապում եմ, խնդրեմ համեցեք, եկեք, ես առժում եմ, այնպես բան չկա, որտեղ մարդը չի ուզում իր գործնեությունը ծանրաբեռնի ավելորդ ուշադրությամբ, ավելորդ ինչ-որ բանով, կա արդյոք այստեղ ստվերայնություն, իհարկե կա, բայց չէ որ այն, որ պետությունը պետք է ապահովեր համարժեք որակյալ աշխատատեղեր, որ արժանապատիվ աշխատավարձ, դա չի արվում, հիմա մարդը ինքը իրանով ոնց որ ստեղծել է դա, հիմա մենք միած ուզում ենք միած լրացուցիչ միջամտենք։ Փաստաթղթի հեղինակը կառավարությունը պնդում է, թե արտոնագրային հարկը տեղական հարկ սահմանելով կկրճատվի ստվերը, կհարստանան համայնքային բյուջեները, այդուհանդերձ և պատգամավորը, և արհեստավորները վստահ են, սոցիալ-տնտեսական վատ պայմաններում այս օրենքի կիրառման դեպքում կավելանան միայն գործազուրկներն ու կթանկանան ծառայությունները։ Անպայման, եթե հայրենց հարկեր դնեն բան, հետժամանակ հաշվողությունը չունի փող։ Իդեպ այսօր, երբ շրջում էին քաղաքով, նկատեցինք, որ կոշիկի, կաշվե իրերի, կարուձևի, մի շարք արհեստանոց կրպակներ այլևս չեն գործում։ Դռներից մեկի վրա հեռախոսահամար էր միայն մնացել։ Վարպետն ասաց, կրպակ է գալիս, եթե զանգում կանչում են։ Հակառակ դեպքում կրպակում նստելով փող չի աշխատի։